Սենատում հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևի քննարկման վրա հանրապետական սենատոր Լինդսի Գրեհեմը վետոն դրել է Սպիտակ տան պաշտոնյայի խնդրանքով։ Այս մասին խոստովանել է սենատորն անձամբ X.com-ի հետ հարցազրույցում։ Թրամփ Էրդողան հանդիպման վայրում գտնվող աղբյուրների համաձայն Գրեհեմը դատապարտել էր Թուրքիայի մուտքը Սիրիա և մեղադրել թուրքերին քրդերի խաղաղ բնակչության վրա հարձակվելու համար։ Գրեհեմը նույնպես բացատրությունը տվեց, որ գիտեք, ես հանդիպմանը ներկա էի եղել, երբ որ Թրամփի մոտ էր Էրդողանը, մենք քննարկումներ ունեցանք և ես հասկացա, որ այդ քայլով ես իհարկե կփորձեմ փրկել թուրք-ամերիկյան հարաբերությունները, որոնք այս պահի դրությամբ իհարկե դեռ շարունակում են լարված մնալ, չնայած կողմերը ջանքեր չեն խնայում, որպեսզի հարաբերությունները կարգավորեն, բայց միևնույն է, դրանք դեռևս լարված են շարունակում մնալ։ Լինդսի Գրեհեմը բավարարել է Սպիտակ տան ներկայացուցիչի խնդրանքը։ Ըստ նրա, դա անելու պատճառը նաև այն էր, որ Էրդողանը դեռ քաղաքում էր, քվեարկության համար ճիշտ ժամանակը չէր։ Պատասխանելով այն հարցին, թե արդյոք ինքն անհարմար չի զգացել բանաձևն արգելափակելու պահին, Գրեհեմը նշել է. Հաջորդ անգամ ես դեմ չեմ լինի դրան։ Սա կարծում եմ մեր Միացյալ Նահանգների, մեր հայ համայնքի ճնշման, մեր կազմակերպությունների ճնշման, ինչպես նաև ընդհանուր քաղաքական կոնյուկտուրան հաշվի առնելով, թե ինչ է կատարվում Վաշինգտոնում, նաև այդ իրավիճակի ճնշման ներքո կայացված որոշումը, որ Լինդսի Գրեհեմը կայացրեց և ըստ էության հետ քաշվեց այս քաղաքական դեպատների։ Հաջորդ անգամը գրանցվեց մեկ շաբաթ անց և այս անգամ Սպիտակ տունը խնդրեց մեկ այլ սենատոր Դեյվիդ Փերդուին արգելափակել բանաձևի քննարկումը։ Վերջինս ևս զգուշացել է, որ բանաձևի քննարկումը կարող է վնասել Թուրքիայի հետ բանակցություններին։ Իհարկե, սա չի նշանակում, որ բանաձևն այլևս շանսեր չունի առաջ գնալու, նշում է քաղաքագետ Սուրեն Սարգսյանը, սակայն բարդություններ կառաջանան։ Եթե որևէ վետո է դրվում, ապա վետոն կարող է հաղթահարվել, եթե մեծամասնության առաջնորդը, սենատի մեծամասնության առաջնորդը որոշի, որ պետք է շրջանցել վետոն և այդուհանդերձ հարցը դներ քվեարկության։ Բացարձակ ձայների մեծամասնությամբ որոշումը կկայացվի, այսինքն բանաձևը կընդունվի։ Իսկ եթե ոչ, ապա այս դեպքում պետք է աշխատել առանձին սենատորների հետ, որպեսզի նրանք վետո չկիրառեն և գա քվեարկության, և քվեարկության արդյունքում 50+1 ձայնով բանաձևը կարող է անցնել։ Սենատում հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևի մասին բարձրաձայնել են նաև հայ-ամերիկյան բարեկամության խմբի ներկայացուցիչները։ Նրանք խոսել են կոնգրեսականների հետ, պայմանավորվել խմբի հանդիպումները ինստիտուցիոնալ մակարդակի բարձրացնելու և Հայաստանին աջակցող ակտ ընդունելու վերաբերյալ։ Այն գործընկերները, ում հետ մենք քննարկել ենք հարցը, իրենք նշել են, որ շարունակելու են հետամուտ լինել բանաձևի ընդունմանը, բնականաբար այստեղ աշխարհաքաղաքական համատեքստը շատ մեծ կապ ունի, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է դադարենք աշխատել այդ ուղղությամբ։ Հասմիկ Օհանյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։